Նախքան Նյութինանսնելը կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին Սարգիս Սանանյանը, ով ավելի քան 8 ամիս համարվում էր անհետ կորած գտնվել է ողջ։ Lurer.com-ը գրում է. Սարգիս Սանանյանը, ով ավելի քան 8 ամիս համարվում էր անհետ կորած, գտնվել է ողջ։ Երբ բարեհաջող վերադառնա, մարամասները ընտանիքի ցույցտվությամբ կհրաپارակինք։ Այս մասին տեղեկանում ենք մի սիմվոլիկողքին Facebook-յան էջից։ Հետգրույց Խնդրում ենք բոլորին անհատական նամակ չգրել, մարամասներ չհարցնել, նախ չենք դիտապետում, հետո չվնասենք նրա անվտանգ վերադարձը։ Ղեգարքունիքում ռուսաստանյան խաղապահներ են տեղակայվելու ԳՇՊ-ը Armenpress.am-ը գրում է. Ղեգարքունիքի մարսում նախատեսվում է ռուսաստանյան խաղապահներ տեղակայել, գործընթացներ են ընդնանում։ Armenpress-ի հաղորդմամբ այս մասին լրագրողների դիմացում ասաց Հայաստանի Հանրապետության Զինվազորժերի գլխավոր штабиի պետ Արտակ Դավթյանը։ Վերջնական որոշումը միայն մեր կողմի ցանկությունը չէ, մասնակցում են նաև այլ կողմեր։ Բանակցություններ են ընթանում։ Կատարման եւ տեխնիկական այլ հարցերի մասին լրացուցիչ կհայտնենք, նշեց Դավթյանը։ Նրա խոսքով այդ հարցի շուրջը ոչ թե ադերբեյլ այդնական կողմին են հարցնելու, քանի որ սեփական տարածքում քայլեր ձեռնարկելու համար նրանց հարցնելու կարիք չունեն, բայց կան որոշ այլ հարցեր։ Մենք մեր տարածքում Ադրբեջանի հարցնելու ոչինչ չունենք, բայց բանակցությունները ընդանում են ռուսական կողմի հետ, որովհետև հարցեր կան եւ նպատակ ունեն առանց բախումների մեր տարածքում հայտնված ադրբեջանական ստորաբաժանումների հետ տանել անդգծեց ԳՇՊը։ Հարցին, թե Գեգարքունիքի մարզում որոշ հավանական զիջումներ կլինեն արդյոք, Դավթյանն ասաց, որ որևէ զիջում չլինելու։ Եվ ադրբեջանական զինված ուժերին դուրսբերելու հարցը, եթե չկարգավորվի բանակցություններով, ապա կկարգավորվի համապատասխան գործողություններով։